Ֆրանսիայի մայրաքաղաքում մեկնարկել է Սուրբ Ծննդյան սեզոնը։ Հայտնի Շանզելիզե պողոտայում վառվել են տոնական լույսերը։ Ելիսեյան դաշտերի 400 ծառը զարդարված է լուսադիոդային լույսերով, դրանք գինու գավաթներ են հիշեցնում։ Bien sûr, oui, ça reste toujours un incontournable. Այս ամենին ամեն տարի հարկավոր է ականատես լինել։ Մենք փարիզեցիներս սովոր ենք, որ ամեն անգամ միջազգային չափանիշներին համապատասխան զարդարանքներ պիտի տեսնենք։ Շատ լավ արարողություն էր։ Սա փարիզյան շքեղության շարունակությունն է։ Սպասաշրջիկներն ու տեղացիները շրջել են պողոտայում, որը փակ է եղել մեքենաների համար։ Տոնական սեզոնի բացման արարողությանը ներկա է եղել մարզիկ Թոնի Էստանգուեն, այս տարվա Փարիզի Օլիմպիական խաղերի նախագահը։ Մինչև 2025 թվականի հունվարի 5-ը ամեն երեկո լույսերը կփայլեն Ելիսեյան դաշտերում մինչև կեսգիշեր։ Սուրբ Ծննդյան սեզոնն սկսում է ակտիվանալ, երբ Բեռլինի քաղաքապետարանի Սուրբ Ծննդյան տոնավաճառը բացում է դռները՝ տաք գինու սիրահարների համար։ Տոնական զարդարանքներով հիանալուց բացի շուկայի այցելուները կարող են օգտվել Սառցե-Սահադաշտից եւ կրպակներից, որտեղ վաճառում են ավանդական Սուրբ Ծննդյան այնպիսի մթերքներ, ինչպիսիք են տապակած նուշն ու բրատվուրստը, տապակած նրբերշիկը։ Und meine Damen und Herren, gerade in diesen Zeiten, in diesen Tagen, Տիկնայք եւ պարոնայք, այս օրերին եւ մեր ժամանակներում կարծում եմ, որ բոլորս անամբեր սպասում ենք Սուրբ Ծննդյան շրջանին եւ լույսին, հույսին ու վստահությանը։ Ամենուր պատերազմներ են, ճգնաժամեր, պարակտումներ։ Կարծում եմ, որ Սուրբ Ծննդյան տոնին մեզ հարկավոր է հույս, վստահություն, սեր եւ միասնություն։ Սուրբ Ծննդյան տոնավաճառի այցելուները, չնայած որ անչափ ուրախ են ու հաճելի ժամանակ են անցկացնում, համեղ ուտելիք են վայելում, տաք գինի ամբոշխնում, սակայն խոստովանում են, որ անցած տարվա համեմատ ամեն ինչի գները զգալիորեն բարձրացել են։ Նրանք մտահոգություն են հայտնել, որ հնարավոր է բազմաթիվ թոշակառուներ չկարողանան իրենց թույլ տալ այս տարի գալ այստեղ ու հաճելի ժամանակ անցկացնել։ Քաղաքապետարանի շուկան Բեռլինում բացված բազմաթիվ տոնավաճառներից միայն մեկն է, այն կգործի մինչև դեկտեմբերի վերջ։ Լոնդոնի Tate Modern պատկերասրահում բացվել է էլեկտրական երազանքներ, արվեստն ու տեխնոլոգիան ինտերնետից առաջ խորագրով ցուցահանդեսը։ Այն ներկայացնում է արվեստի եւ տեխնոլոգիայի հատման կետը 1950-ից 90-ական թվականներին։ Քեթրին Վուդը, որը պատկերասրահի ծրագրերի գծով պատասխանատուն է, ասում է, որ ներկայիս երիտասարդ ստեղծագործողների համար թվային գործիքներ օգտագործելը սովորական է։ Tate Modern-ը ցանկացել է ցույց տալ, թե ովքեր են կանգնած այդ ուղղության ակունքներում։ Loads of young artists are using the tools of digital media. Մեր պատկերասրահում մենք ցանկանում ենք ներկայացնել այդ տենդենցի հիմքում եղած պատմությունը։ Ուզում ենք իսկապես ցույց տալ այն ռահվիրաներին, որոնք նախքան ժամանակակից հաշվարկների անհավատալի կարողություններ ունենալը պատկերացնում էին, թե ինչպիսին է այն աշխարհը, որտեղ մենք այժմ ապրում ենք։ Ցուցահանդեսում ներկայացված է ավելի քան 70 միջազգային արվեստագետի աշխատանք։ Ցուցադրված են տպավորիչ ինստալացիաներ, որոնք օգտագործում են լույսն ու շարժումը, նաև համակարգիչներով ստեղծված պատկերներ։ Ցուցահանդեսը բաց կլինի մինչև գալիք տարվա հունիսի 1-ը։ Ֆրանսիայում մայոնեզը կարող է ճաշի սեղանի լիարժեք նախուտեստ լինել, սակայն նույնիսկ ֆրանսիացիներն են խոստովանում, որ բավականին դժվար է ստանալ ճիշտ խաշած ձու, որի վրա կսված է կրեմային այդ սոուսը։ Փարիզի արվարձանում անցկացվել է հանրահայտ բիստրո ուտեստի լավագույն տարբերակը գտնելու մրցույթ, որին մասնակցել են ֆրանսիական 13 ռեստորանի ներկայացուցիչները։ Ժյուրիի անդամները կերակուրները գնահատել են հիմք ընդունելով այն, թե որքան լավ է եփված ձուն, ինչպիսին է մայոնեզի համն ու կառուցվածքը և ինչպես է զարդարված նախուտեստը։ Իսկ ձևավորման համար մասնակիցներն օգտագործել են կարմիր բողկի շերտեր, բեկոնի կտորներ, սպանախի տերևներ կամ մանանեխի սերմեր։ Միշլենի աստղեր ունեցող ռեստորաններից մեկի շեֆ-խոհարար Ֆրեդերիկ Անտոնը, որն այս տարվա ժյուրիի անդամներից է, ասել է, որ մայոնեզն առանձնանում է իր կատարյալ պարզությամբ, բայց միևնույն ժամանակ այն պետք է լինի շքեղ ու բուրավետ։ Ֆրանսիայում մայոնեզի գինը բիստրոների ճաշացանկում կարող է տատանվել 2.5-ից 8 եվրոյի սահմանում և մինչև 14 եվրո որոշ բարձրակարգ ռեստորաններում, որոնք առաջարկում են մայոնեզի նուրբ համեր, չիլի պղպեղի կամ չոր մանանեխի համադրությամբ։ Ֆրանսիայում մայոնեզի պատրաստման ամենամիամրցույթը հիմնադրվել է 2018 թվականին։ Այս տարվա հաղթողը ճանաչվել Ֆրանսիայի հայտնի մի ռեստորանից ժամանած 3 խոհարարից բաղկացած թիմի նեխուրի համադրությամբ պատրաստած մայոնեզով նախուտեստը։ <N->
Իսպանիայի բանկը ներկայացրել է Իսպանիայի թագավոր Ֆելիպ 6-րդի եւ թագուհի Լետիցիայի երկու նոր դիմանկարները, որոնց հեղինակը ամերիկացի հայտնի լուսանկարչուհի Էնի Լեյբովիցն է։ Իսպանիայի բանկը պատվիրել էր արվեստի գործերը ընդլայնելու բանկի հայտնի մարդկանց ու թագավորական ընտանիքի անդամների դիմանկարների հավաքածուն։ Երկու լուսանկարչական դիմանկարներն էլ, որոնց արժեքը 137 000 եվրո է, տպագրվել է երկու առանձին կտավի վրա եւ կլինի Իսպանիայի բանկի արվեստի հավաքածուի մի մասը։ Հավաքածուի ցուցադրությունը բաց կլինի հանրության համար։ Դիմանկարներն արվել են փետրվարին Մադրիդի թագավորական պալատում։ Այս ստեղծագործության վրա 5 հոգուց բաղկացած թիմ է աշխատել։ Դամասկոսում ապրող երիտասարդները նախընտրում են սեղանի խաղեր խաղալ, որպեսզի խուսափեն հեռուստացույցով ցուցադրվող կամ համացանցը հղեղող բացասական լուրերից։ Սեղանի խաղերի գիշերներ անվամբ 22 հոգանոց թիմ է ձևավորվել։ Նրանք շաբաթը մեկ անգամ հավաքվում են Սիրիայի մայրաքաղաքի սրճարաններից մեկում և խաղում են։ Նախաձեռնության հեղինակների խոսքով իրենք նպատակ ունեն ստեղծելու հյուրընկալ միջավայր բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում են լիցքաթափվել և նոր ծանոթություններ հաստատել։ Խաղերին մասնակցել ցանկացողների թիվը գնալով աճում է։ Խաղալ ցանկացողներից յուրաքանչյուր ինչուրը մասնակցության համար վճարում է մոտ $3 մեկ երեկոյի համար և ստանում է ավանդական ու ժամանակակից սեղանի խաղերի մեծ հավաքածուից ընտրելու հնարավորություն։ Մեզ շրջապատող լուրերից, ճնշումներից և տեղի ունեցող խնդիրներից ու իրադարձություններից կտրվելու հնարավորություն է։ Այս կերպ մենք ընկերներով գալիս ենք մի գեղեցիկ բանի մասնակցելու, խաղում ենք, զվարճանում և տրամադրություն փոխում։ Սեղանի խաղերի մասնակիցները վստահեցրել են, որ նման միջոցառումները դասյարակում են սիրիացի երիտասարդների շրջանում համայնքի բաց լինելու զգացումը և ստիպում են դեմ-առ-դեմ շփվել ուրիշների հետ՝ ի տարբերություն առցանց խաղերի։ Պանդաների հարյուրավոր սիրահարներ են հավաքվել Հոնկոնգի Ocean Park-ում նշելու քաղաքի պատմության մեջ առաջին հսկա պանդաների երկվորյա գծակերի ծննդյան 100-օրյա անչափ կարևոր իրադարձությունը։ Մարտիկ վաղ առավոտից հավաքվել են այգու դրսում ու ներս մտել այգու դարպասները բացվելուն պես առավոտյան ժամը 10-ին, մասնակցելու ավանդական նվերներ բաժանելու արարողությանը։ Նվերներից են կարմիր ձուն և խոզի մսով ու կոճապղպղով պատրաստված խորտիկները։ Սա հոնկոնգյան ավանդույթ է փոքրիկների 100-օրյակի կապակցությամբ։ Սկզբում պանդայի երկվորյա գծակերն ու իրենց մայրիկը պատրաստ չեն եղել հանդիպելու հանրության հետ, սակայն դա նրանց երկրպագուներին ամենևին էլ չի հիասթափեցրել։ Այգու թատրոնի ներսում մեծ լուսադիոդային էկրանը ուղիղ հեռարձակմամբ այցելուներին առաջարկել է հետևել ձագերի կյանքին։ Ես անչափ երջանիկ եմ, Հոնկոնգում առաջին անգամ եմ տեսնում, որ պանդայի ձագերին ուղիղ հեռարձակմամբ ցուցադրեն։ Նրանց պանդա ընկերներին էլ ենք տեսնում։ Անհամբեր սպասում ենք, թե երբ ենք պանդաներին հանդիպելու և մոտիկից տեսնելու։ Ես հստակ տարբերություն եմ տեսնում ավակ քրոջ ու փոքրիկ եղբոր միջև։ Քույրն ավելի մաքուր է, սպիտակ, ավելի մորն է նման, իսկ եղբայրն ավելի չարաճճի է, աշխույժ։ Տարբերությունները զգալի են։ Երկամսյա ընդմիջումից հետո հանրությանն է ներկայացել նաև երկորյակ ձագերի հայրը, Լելեն։ Ձագերի մայրը, որը 19 տարեկան է, իսկական հերոսություն է գործել դառնալով անազատության մեջ ապրող ամենատարեց հսկա պանդան, որը ձագեր է ունեցել, մեկը արու, մյուսը էկ։ Մարսը վայրեջք է կատարել Լոնդոնի արևելքում, երբ կարմիր մոլորակի հսկա մակետը ցուցադրվել է Գրինվիչի հին թագավորական ծովային քոլեջի պատմական Փեյնթիթ սրահում։ Թագավորների և աստվածների հայացքների ներքո, որոնք պատկերված են 18-րդ դարի որմնանկարներում, 7 մետր բարձրությամբ արվեստի գործը դանդաղ պտտվում է, ներկայացնելով Մարս մոլորակի մակերևույթը, որի պատկերներն ստացվել են NASA-ի միջոցով։ Այս քանդակի յուրաքանչյուր սանտիմետրը ներկայացնում է կարմիր մոլորակի մակերեսի 10 կիլոմետրը։ Մարսն արեգակտային համակարգի երկրորդ ամենափոքր մոլորակն է, արեգակից 4-րդն է։ Երկիր մոլորակից դրա հեռավորությունը մոտ 225 միլիոն կիլոմետր է։ Փեյնթիթ սրահն ասես մի հսկա տիեզերք լինի, որտեղ հանդարտ լողում է Մարս մոլորակը։ Այն զգալիորեն հակադրվում է սրահում ներկայացված մյուս ցուցանմուշների, մասնավորապես բարոկկո ոճի որմնանկարների հետ։ Դրանք թվագրվում են 1707-ից 1726 թվականներով, ներկայացված է 200 հոգու նկար։ Այնտեղ պատկերված են թագավորներ, թագուհիներ և դիցաբանական կերպարներ։ Լոնդոնի թանգարանում Մարս մոլորակը կցուցադրվի մինչև գալիք տարվա հունվարի 20-ը։ Մարոտ Հարվերդյան, այլ լուրեր։